իսկ եթե վախենում են, որ իրենց գրպանային դատավորները դուրս կմնան համակարգից, թող իսկապես վախենան, որտեղ մենք ամեն ինչ գոնե այդ ուղությամբ անելու ենք։ Ինչով ու ում է վախեցնում Կարեն Անդրեասյանը եւ ովքեր են գրպանային դատավորները։ 2018 թվականից հետո այս իշխանության վախը հիմնականում դատական համակարգն է։ Շատ կառույցներ հեշտությամբ ու իրենց կամքով հանձնվեցին Փաշինյանին, բայց դատավորներ կան, որ չեն հարմարվում ներկայիս ռեժիմին։ Այս պահին դատավորների շահերից բխող գործողություններ կատարող, շահերը հաշվի առնող միակ կառույցը այս պահին դատավորների ընդհանուր միությունն է, այսինքն պարոն Ազարյանի նախագահությամբ։ Որտեւ եթե մենք իրականում պետքա բարձրագույն դատական խորհուրդը լիներ։ Բարձրագույն դատական խորհուրդը կլիներ, եթե այստեղ եւս կադրեր չփոխվեն։ Քաղաքական իշխանությունը ասում էր, որ դատավորներին եւ դատական համակարգը պետքա վերցնենք մեր ձեռքը։ Եվ երբ որ պարոն Ջանգիրյան նշանակում էր ԲԴԽ-ի անդամ, այնտեղ օրենքի խախտումների խնդիրներ կար եւ այլն, այն ժամանակ էլ իրենք սպասում իրենց միակ նպատակը նա էր, որ պարոն Ջանգիրյանը գար ԲԴԽ-ի նախագահ դառնար եւ կարողանար հավաքել դատարանները եւ դատավորներին իր ձեռքը։ Ստացվում է սա Ջանգիրյանի մոտ պիտի իշխանությունը գնահատական տա։ Ինքը ունի նման ունակություններ, չպետքա դա հերքենք, ու խարիզմատիկ անձնավորություն է եւ կարողանում է նման միջոցառումներ անել, բայց ցավոք սրտի դրանք օրինական միջոցառումներ չեն։ Եվ իդեպ, որ նա եղել է նույն խմբակցությունում, որտեղ եղել է այսօրվա վարչապետը, այսինքն նրանք եղել են համախոհներ։ Նա հատուկ նշանակված է այնտեղ որպես նախագահ, կատարելու իշխանությունների պատվերը եւ բոլոր դատավորներին հնազանդեցնելու, իսկ ովքեր չեն հնազանդվում, ապա ԲԴԽ-ն կարգապահակավարից կիրականացնի այդ նրանց կհեռացնի։ Փետրվարի 25-ին դատավորների արտահերթ ընդհանուր ժողով է լինելու։ Օրակարգում քրեական հետապնդումները դատական իշխանության եւ դատավորների նկատմամբ իրականացվող ճնշումներն են։ Արդարություն սպասել պետք է, թե վերջին հույսն էլ է մարել։ Որ կան դատավորների բավական մեծ ներաշխիվը, որոնք անհանգստանում են Հայաստանի դատական համակարգի ոչնչացման հարցով։ Անկախ այն բանից, թե ինչ ազդեցության, ինչ ազդեցություն կունենա, շատ կարևոր է նրանց այդ քննարկում եւ ցուսում են, որ ինչ որ հայտարարություն կընդունեն, թե ինչ է կատարվում Հայաստանում դատական համակարգի հետ կապված։ Կան որոշակի դատավորների խումբ, որոնք որ շատ ակտիվ դատավորների շահերի մասին մտահոգված են, կան դատավորներ, որոնք եւս մտահոգված են, բայց ոչինչ չեն անում։ Հուսով եմ, որ գոնե այս փուլում ընդհանուր ժողովի ժամանակ ավելի համար կգտնվեն, ավելի համարձակ կգտնվեն եւ այն հարցերը, որոնք որ ծառացած են արդարադատության դեմ, դատավորների դեմ, այդ խնդիրներին լուծում կտրվի։ Իշխանության ձեռքին գործիք կա, որ իսկապես մեծ թափ ունի։ Մուրճը չէ, այլ բոլոր կառույցների վախերը, որ պաշտոն չկորցնեն։ Արդարադատության նախարարի դատական համակարգի դեմ բացահայտ գրոհի կոչերը փաստում են, հրաման ունեն ամեն ինչ մեկ մարդու քիմքին հաջո դարձնել։ Ժողովրդավարական իրավական պետությունում դա գուցե նաև հրաժարականի հարց կարող էր առաջանալ, երբ որ արդարադատության նախարարն է նման հայտարարություն անում։ Այնպեսի բաներ ասում, որոնք որ ակնհայտ խախտում են օրենքը, ակնհայտ խախտում են էթիկան։ Հետևաբար այս մասին կարծում եմ, որ ԲԴԽ-ն լուրջ անելիք ունի, բայց այս կազմով ԲԴԽ-ն իզորու չի դառնա։ Խարխլված դատական համակարգ, որ վտանգում է երկրի ժողովրդավարությունը, իրավական դեմքը միջազգային հանրության մոտ։ Հայաստանում վաղուց Ֆեմիդայի կշերքի երկու նժարներին էլ իշխանական աթոռն է, որ պետք է ամեն գնով պահեն, իսկ աչքերը փակ են ոչ թե արդար որոշման, այլ ամոթի պատճառով։ Լիաննա Թորոսյան, Էրիկ Թովմասյան, Մեդիա Հաբ։